Այս ավերակացս ինչպես թակավոր եմ։ Խղճացինք հայր ալիևին։ Որդի ալիևը նավթային ռեսուրսներն օգտագործելով և համախոհներ որոնելով ոչ միայն խլեց մեր հաղթանակներն ու նրա զավակների կյանքը, այլ նաև կրկին օգտագործելով նավթախավիարային խորամանկ կապերը սկսել է սողոսկել հայկական տարածքներից ներս հայկական պաշտպանական ամրությունները վերացնելու նպատակով։ Խղճաս, խղճուկ կդառնաս։ Իմաստուն է ասված։ Ալիևը ոչ միայն չխղճաց, այլ ֆոսֆորային չթույլատրվող զենքերով այրում էր խաղաղ բնակիչներին նրանց հետքերը ոչնչացնելու համար։ Միթե գլխի չէին ընկնում մեր ռազմական փորձառու գեներալները, թե որն էր թշնամու նպատակը, ինչու ձեր ձեռքը չվերցրեցիք, բացարձակ հանցագործություն է այսօր Հայաստանի տարածքից միթիս հողզիջելը և այն միլիոնները, որ ներդրվում են այսօր, հանուն ընտրական ոչնչի, քանզի եթե ընտրյալներ ունենայինք, այս խայտառակ հակահայ պարտությունը երբեք չէր լինի։ Ուզում է ոչ թե 5, այլ 100 պետություն հարձակվեր Արցախի վրա։ Մեր հողը մեր թիկունքում էր, մեզ հնարավոր չէր հաղթել։ Այդ միլիոններն անհրաժեշտ է այսօր իրար գլխի հավաքել, եթե երկրի մասին մտածող կա իհարկե, և զարկ տալ ռազմական արդյունաբերության և նոր գիտական մտքի զարգացումներին, նոր ժամանակներ, նոր զենքեր նշանաբանով։ Հարգելիներ, հայեր, երբ թշնամին աչք է դրել մեր երկրի հենարանի, այն է Սյունիքի վրա, որը մեր պաշտպանվածության սյունն է, դուք ուր եք նայում, տան սյունը եթե տապալվեց տունը կործանվելու է, չգիտեք թե չեք ուզում իմանալ։ Իմացեք, ասում եմ, իրար վարկաբեկելով հայրենիք չեմ պահում, մեր ճակատագիրը մազից է կախված և մեր ձեռքերում է, գնացողը թող գիտակցաբար հեռանա, երկիրը ոտքի կանգնեցնողները թող գիտակցաբար միավորվեն, այսպես չի լինի։ Ճիշտ ժամանակն է Հայաստան ներմուծված հսկայական գումարները վերցնել և միասնաբար ներդնել երկրի պաշտպանվածության և ներքին փլուզված տնտեսությունը վերականգնելու վրա։ Այս սա կլինի հայկական հավաքականության զորեղ և անսպասելի արարք, որը մեզ կվերադարձնի հայկական արժանապատվությունը, ուժը, հպարտությունը։ Մտածեք, ընտրական մարաթոնի մասնակիցներ, այլապես այս ավերակացս ինչպես պետք է թակավորեք։ Արժե արդյոք մի անգամ իշահ Հայաստանի գործեք։ Նախկին և ներկա իշխանավորներ, երբևէ դուք ձեր ներքին եսի հետ առանձնանում եք, եթե այո, ապա բոլորդ էլ գիտեք, որ Արցախը հայկական տարածք է, պատմական հայքի 15-րդ նահանգը։ Դուք այն կրկին տվեցիք թուրքին, ինչպես կարողացաք և ինչու։ Այսօր էլ հայկական վերջին հողակտորն են ուզում բսկտել և դուք փակում եք ձեր աչքերը, ինչպես կարողանում եք և ինչու։ Համախմբվելու և Հայաստանի ու հայի հոգևոր ու նյութական արժեքները փրկելու փոխարեն, ընտրական մարաթոնով եք զբաղված բոլորդ, այն դեպքում, երբ թուրքը ձեր հողի մեջ վրան է խփում։ Որտեղ է ձեր արժանապատվությունը։ Կոչ եմ անում բոլոր արժանապատիվ հայերին, դուրս չգալ ընտրությունների և ոչ ոքի չընտրել, մինչև ետ չվերադարձնեն բոլոր գերիներին, մինչև չգտնեն կորած երեխաներին, մինչև չդատեն իրական հանցագործներին, մինչև բարոյականությունը արժեք չդարձնեն բոլորը։ Մի անգամ ցույց տուր կամքդ, հայոց ազգ, բոլորը քեզ խաբեցին, այնժամ կընտրես քո ընտրյալին, երբ դու կհաղթես քո լռությանը։ Այ նկարիչները հաճախ են մեր պատմական նախնիներին պատկերել զույգ առյուծների կենտրոնում, արքաներին գահին բազմած կամ ճեմելով, օրինակ հայկ նահապետին, իսկ նոյ նահապետին մասիս նիվարիչն էլիս։ Առյուծը փոխանցվել է նաև հայոց գերբին, բազում են նրանք հատկապես մանրանկարչության ծալքերում։ Առյուծն ուժի, իմաստնության, անպարտելիության իր տեսակի մեջ առկա համարվող երևույթ է։ Նա սրբորեն պահպանում է իր ժառանգության պաշտպանվածությունը, 50 կիլոմետր տարածքը դա իր ցեղակիցների ազատ բարգավաճման վայրն է և վայր նրան, ով կհամարձակվի խախտել այդ սահմանի անձեռն մխելիությունը։ Որպես հայազգի ներքին հզորության անձեռն մխելիության խորհրդանշան, մեր նախնիները մեզ պատգամել են առյուծի անհատականությունը, որպես հայի ինքնության բացառիկ դիմագծի, նրան բարձրացնելով հայոց պետականության գերբի վրա, ի հավերժություն հայոց ազգի, ի խրատ, ի հորդոր, ի էություն և անպարտելիություն։ Սակայն այսօր, ցավի սիրտ,
ում ենք մենք նմանվում։ Երբ մեր տարածքների վրա ով ասես իշխանություն չի բանեցնում, բացի մեզնից, ես աղոթում եմ ձեր հոգու համար, իմ հզոր նախնիներ, և ծնկաչոք ներողություն եմ խնդրում, որ ետ վերադարձնեք մեր ուժը, հպարտությունը, անձեռնմխելիությունը և հայրենիքը։ Սթափվենք, քանի ուշ չէ։ Հետգրություն, իմ տողերից։ Ասում են, թե մկներն էլ են ելնում ոտի, թե որ ելնեն, հերկի համար պահած մի բուր ցորենն անգամ կխժռեն ու կավերեն մեր հոգու հերկերը մեր բերքի։ Ֆեյսբուքյան իր էջում գրում է գրող հրապարակախոս հասարակական գործիչ Ռուզան Ասատրյանը։ Բրոնցկվեք, հայեր, վերջ տվեք քաղաքական վայրի վերումներին, անհայրենիք կեղծ ճառերին, սրա նրա առաջ ծնկելուն, այս ու այն պետության վրա հույս դնելուն, հայրենիքն ու պետությունը վաճարքի հանելուն, իրար դավելուն, գյուլնած տատի հեքիաթները պատմելուն։ Բրունցքվեք, հայեր, մեր երկրի սահմանները թուրք նապորինի խախտել է, ալիևն անգիտակցորեն մեզ նվեր էր արել, ճիշտ այնքան դիվերսանտներ էր ուղարկել, որքան անմեղ կալանավորված հայեր է պահում իր զնդաններում։ Մենք ինչու ենք մեր ձեռքից բաց թողնում մեզ տրված հնարավորությունները։ Անհրաժեշտ էր 400 հոգով շրջապատել, զինաթափել և փոխանակություն կատարել մեր գերիների հետ։ Միթե Հայաստանում հայրենիքն ավարտվել է։ Այո, հայրենիքն ապրում է հայրենասիրությամբ և կործանվում նրա պակասի պատճառով։ Ամեն թուլության, պահի, նժդեհի ոգին մեզ սթափեցնում է։ Կտրուկ եղեք և պահանջատեր։ Նրանք մեր տունն են մտել գողեգող, իսկ գողին պատժում են ուրիշի ունեցվածքին տիրելու անառակ վարքի համար։ Ով ենք մենք դարձել, այսինչ ստրկական վարք է, բռունցքվելու և մեր ուժն ու կամքը քաջաբար դրսևորելու փոխարեն։ Եթե իմ ուժերից վերը մի բան, որ պիտի փրկեր ազգին, ես պարտավոր եմ բարձր գիտակցությամբ ձեռքերս վեր բարձրացնել, ասելով. «Փրկիր ազգդ, եղբայր, մեր գենը խեղդվում է արյան ծովի մեջ»։ Ես անկարող եմ այլևս։ Օգտագործել եմ բոլոր պահուստային ուժերս։ Խոսքը վերաբերվում է բոլոր պաշտոնամոլներին։ Սա է ազգայինը, հայրենիքն ու պետությունը գերության տանող ցանկացած առաջնորդի բարոյական ազնիվ նկարագիրը, մեկ ժամ հետո կարող է ուշ լինել։ Պատիվ ունեմ։ Ֆեյսբուքյան իր էջում գրում է գրող հրապարակախոս հասարակական գործիչ Ռուզան Ասատրյանը։